Ձերքերդ հեռու քաղաքակրթության բնորանից։ Միթե հնարավոր չէր առաջ բրյուսելյան հանդիպումը լիներ։ Անկլավը վաղվա հանդիպումն է, երկուսը մեկի դեմ, երեք գումարած երեքը փորձանք է մեր գլխին։ Այս ինչ են ուզում անել։ Երբ հային վտանգ է սպառնացել, հայ ժողովրդի բնազդը վերջին ճշմարտությունն է ասել։ Այսօր հայ ժողովուրդը պահանջում է հրաժարվել 3+3-ից։ Ինչ եք ուզում, Տեր Աստված, ազգի ոգին չթողնես տկարացնեն, մի հրաշ գործիր։ Իսկ ինչու պետք է թուրքերի ասածը լինի, իսկ Հայաստանի և հայերի իրավական պահանջը ոչ։ Ինչու չպետք է Սևրի պայմանագիր նորենքի ուշ ստանա։ Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռն ինչու 100 տարի զմրսել եք միջազգային սնդուկներում։ Ինչու, երբ տարիներ առաջ շրջափակման մեջ գտնվող Հայաստանը ճանապարհ էր պահանջում Թուրքիայի կողմից օկուպացրած մեր արևմտյան Հայաստանով, Թուրքիան պահանջեց ուրանալ հայոց գենոցիդը, Արցախը ճանաչել Ադրբեջանի անբաժանելի մաս, հրաժարվել Սևրի պայմանագրից և այլ խնդիրներ։ Այսպես էլ անարդարություն կլինի, որ մեր թուլությունների պատճառով կապանքել է մեզ։ Իսկ ինչու է պապանձվել մեր բարեկամ Իրանը։ Այդ ինչով համոզեցին նրան, ինչու է պասիվացել Մակրոնը։ Ուր են Չինաստանի և Հնդկաստանի խոստացած հյուսիս հարավ ճանապարհի երազները։ Եթե Ադրբեջանը ոչ թե ճանապարհ, այլ կածանի զիջում ունեցավ Հայաստանից, պարզ հայտարարում եմ, կարճ ժամանակ անց թուրքական լիրան տնտեսական կոլապսի մեջ կգցի երկիրը։ Փոխանակ այս վտանգն աչքի առաջ ունենալու և միասնական ուժով պայքարելու ազգային անվտանգությունը խաթարողների դեմ, թշնամու ջրաղացին ջուր եք լցնում ձեր անմիտ և անհեռատես պարակրություններով։ Կայունացրեք երկրի արտաքին և ներքին իրավիճակները, հետո աթոռները կբաժանեք իրար մեջ։ Երկիրն արժանապատիվ պահելը շատ պատասխանատու է։ Մտածեք, պարոնայք, թուրքն անասելի խորամանկ է, իսկ Ռուսաստանը, ինչպես 1921 թվականին Աթաթուրքը Լենինին խաբեց, Ալիևն էլ Վլադիմիրովիչին է խաբելու, նրանց նպատակը մեծ թուրան ստեղծելն է, ՎԿ-ն վերջին քարտեզը, որտեղ թուրանական պետության մեծ պատառը Ռուսաստանն էր։ Հային պարտություն չկա, Ալիևը մեր ինքնությունն է ուզում ոչնչացնել։ Արթնացեք և ազգովի միացյալ ուժերով պայքարենք, հարուստը թող միջոցները դնի զենքի համար, աղքատը թող խրամատ փորի, զինվորը կատարելագործի զենքն ու կամքը, գիտնականը ստեղծի վերջին զինատեսակը, կանայք ոգևորեն իրենց տղամարդկանց, բարոյական կենսաէներգիա ուղղորդեն, թիկունքը բերդ լինի սահմանի զինվորին, մեզ թողած աշխարհի դռներն եք ընկել, վերքը տիրոջն է ցավ տալիս, միշտ հիշեք, հայը գերի չի ընկնում, և այս ներքին ապազգային և անմտածված կռիվներին էլ վերջ տվեք, բռունցքվեք հայեր։ Ռուզան Ասատրյան, գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ։